Ժամը 19-ն է հանրայինի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, ես Անի Զաքարյանն եմ, բարի երեկո։ Ամուսարի հանքավայրի իրավիճակի լուծումը պետք է հենված լինի մեր երկրի հավասարակշռված շահի վրա, այսօր հայտնել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը Ջերմուկի բնակիչների հետ հանդիպմանը։ Վարչապետը կարևորել է հանրությանը հուզող նման հարցերը քննարկելիս կառավարություն, հաստարակություն, երկխոսությունը։ Հանդիպմանն անդրադարձ է եղել շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման ընթացակարգերին, ծրագրի մոնիթորինգին, ամուսարի խնդրի իրավական, տնտեսական, բնապահպանական և հանրային մտահոգություններին։ Վարչապետն այսօր ընդունել է նաև Lydian International ընկերության ժամանակավոր նախագահ և գործադիր տնօրեն Էդվարդ Սելլերսին և Lydian Armenia-ի գործադիր տնօրեն Հայ Կալոյանին։ Զրուցակիցները քննարկել են ամուսարի հանքի միջազգային փորձաքննության եզրակացությանը և դրա վերլուծության արդյունքները։ Ազգային ժողովի իմ քայլը խմբակցությունը նիստ է անցկացրել, որին մասնակցել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նիստի ավարտին խորհրդարանի փոխնախագահ Ալեն Սիմոնյանն ասել է, որ քննարկել են միայն ամուսարի հարցը։ Քննարկման նպատակը մեկն է՝ պարզաբանել, թե որն է ամենաճիշտ որոշումը, նշել է Ալեն Սիմոնյանը։ Իսկ խմբակցության ներսում փառատվել է արդյոք մտահոգությունը, հարցի առնչությամբ նա ընդգծել է. Տարակարծություն չկա, եղել է բովանդակային քննարկում, հարցի վերաբերյալ դեռ չունենք եզրահանգում, ասել է Սիմոնյանը։ Սա կառավարության տիրույթում է և կառավարությունը պետք է որոշում, իսկ խմբակցությունը քաղաքական հենարանն է, որը որ կա, եղել է ու մնալու է։ Լինի նենց, որ Հայաստանի Հանրապետությունը վնաս չկրի, թե բնապահպանական առումով, թե մնացած բոլոր առումով, այն նորման դա է։ Իսկ մեր համար որևիցե խնդիր չկա, թե ամուսարը աշխատացնելու, թե ամուսարը չաշխատացնելու, եթե դա կապված է Հայաստանի Հանրապետության շահի հետ։ Արտգործ նախարար Մնացականյանն այսօր ամփոփել է Հայաստանում և Արցախում կայացած արտաքին գործերի նախարարության կենտրոնական ապարատի և դիվանագիտական ներկայացուցչությունների ղեկավարների ու հյուպատոսական հիմնարկների ամենամիահամաժողովը։ Զոհրաբ Մնացականյանն անդրադարձել է Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների առաջիկա հանդիպմանը, նշելով, որ դրանք դեռ հստակեցվում են։ Այս տարվա ընթացքում մեր կառավարությունն ակտիվ աշխատել է արցախյան հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Առաջիկայում ևս կա նախանշված հանդիպում, բայց քանի որ կա համաձայնություն նախորոք չհայտարարել հանդիպման մասին, ես այժմ չեմ ասի կոնկրետ ժամկետի մասին, ասել է նախարարը։ Անդրադառնալով Վարչապետի Միացյալ Նահանգներ կատարելի քայցին, Մնացականյանն ասել է, որ Նիկոլ Փաշինյանը ելույթ կունենա ՄԱԿ գլխավոր ասամբլեայի 74-րդ նստաշրջանում, ասուլիսն ամփոփել է Աբրահամ Գասպարյանը։ Գերտերությունների միջև տարածաշրջանային զարգացումները չափազանց դինամիկ են։ Սիրիայի հյուսիսում վիճակը հարափոփող է, զարգացումները ռոպեական։ Ռուսաստանն ու Թուրքիան փորձում են կոնսենսուսի հասնել Իդլիբի նահանգում վերահսկողության հարցի շուրջ։ Բազմաշերտ ու բարձ սիրիական հակամարտությունը չափազանց զգայուն է Երևանի համար։ Հայկական համայնքի անվտանգության խնդրին Հայաստանն արձագանքում է իր դիվանագիտությամբ, հալեպում աշխատող մարդասիրական առաքելության միջոցով։ Երևանի թիվ 1 դիվանագետը սակայն ընդգծում է, Հայաստանի երբեք հարաբերություն չի կառուցի երկրորդ երկրի հետ երրորդի աշվին։ Այս կոնտեքստում մենք ունենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, ռազմավարական, դաշնակցային, խորքային հարաբերությունները, և չենք կարող ակնկալել, որ այդ հարաբերություններում, որ և գիտենք, որ մեր գործընկերները նույնպես ունեն այդ զգայունությունը, և բնականաբար մենք խորհրդակցության մեջ ենք մեր գործընկերների հետ, թե կոնկրետ այս հարցում, թե ընդհանրապես ավելի լայն իմաստով Սիրիային վերաբերվող հարցերում։ Բարեկամ Իրանի հետ ունենք ընդգրկ ու նորակարգ գերակայությունների թվում տարածաշրջանային անվտանգությունն է, էներգետիկ դիվերսիֆիկացման նորակարգում զարգացում ապահովող ձևաչափերի հստակեցումը, ինչպես նաև ՅԱՏՄ շրջանակում գործակցության խորացումը։ Քաղաքական աշնան երկրորդ ամիսը Հայաստանում նշանավորվելու է Եվրասիական այս կառույցի մեծ հավաքով, պետությունների ղեկավարների մակարդակով։ Ակնկալվում է նաև Իրանի նախագահի այց Հայաստան։ Մենք հիմա նախապատրաստվում ենք, և այո, մենք սպասում ենք, որ այս ամենը իրականացվելու է Երևանում մասնակցությամբ ՅԱՏՄ անդամպետությունների ղեկավարների և մասնակցությամբ հյուրերի, որոնք համագործակցում են ՅԱՏՄ-ի հետ, ներառյալ Սինգապուրը և Իրանը։ Այս առումով հիմա աշխատանքները տեղի են ունենում, բավական ակտիվ, և մենք շարժվում ենք դեպի հոկտեմբերի 1-ը։ Ադրբեջանի պաշտոնակցի հետ Մնացականյանը հավանաբար հանդիպի առաջիկայում, խաղաղ կարգավորումը Հայաստանի համար այլ ընտրանք չունի։ Այս հարցով ավանդական խորհրդակցությունները նախարար Մնացականյանը շարունակում է Արցախի գործընկեր Մասի Սմայլյանի հետ և չորրորդ իշխանությանը հորդորում չդրամատիզացնել Երևանի ու Ստեփանակերտի իշխանությունների հարաբերությունները, դրանում չփնտրել կոնֆլիկտ կամ ճգնաժամ։ Չեմ պնդի, որ գոյություն ունի
конфликт, որը ան որը անհաղթահարել է, գոյություն ունի որևէ իրավիճակ, որտեղ մենք ունենք ճգնաժամ, նման բան գոյություն չունի, բայց գոյություն ունի երկխոսություն, որի մեջ կարող են լինել անհամաձայնություններ, եւ սա շատ նորմալ բնականոն իրավիճակ է երկու միավորների միջև հարաբերություններում։ Նաև Արցախյան կարգավորման նիրապակառուցողական մոտեցման պատճառով է, որ Թուրքիան չի ցանկանում կարգավորել հարաբերությունները Հայաստանի հետ։ Ցյուրիխյան արձանագրություններն այդպես էլ կյանքի չկոչվեցին։ Հարաբերությունները վերբեռնելու նախաձեռնողականություն Երևանը չի ցուցաբերի։ Դա իրողությունն է Ցյուրիխի գործընթացի մերժման Թուրքիայի կողմից, դա իրողությունն է շարունակական շրջափակման բլոկադայի, դա իրողությունն է Լեռնային Ղարաբաղի ակամարտության հարցում կողմնակալության, խիստ ընդգծված կողմնակալության, և իրողությունն է շարունակական ցեղասպանության ժխտման հարցում, այդ քաղաքականության շարունակական հետապնդմանը, որը առավել ցավոտ արտահայտում ստացավ նաև ոչ ուղղակի ժխտման, այլ նաև արդարացման ցեղասպանության, որը արտահայտվեց այդ երկրի ղեկավարի կողմից ապրիլի 24-ին։ Հայ դիվանագետների գործունեության առանցքում այսուհետև կլինի նաև տնտեսական դիվանագիտությունը։ Վերջին դեսպանահավաքին նրանք շփումներ ունեցան գործարար աշխարհի և տնտեսական բլոկի նախարարների հետ։ Զորապ Նացականյանը համոզված է, տնտեսության առումով պետք է զուգակցել դիվանագիտությունն ու բիզնեսը։ Աբրահամ Գասպարյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Պաշտպանության նախարարությունը շարունակում է զին ծառայողների սննդի բարելավման գործընթացը։ Այս զորամասն այսօր առաջին անգամ նախաճաշեց նոր համակարգով։ Սննդի կազմակերպման նոր համակարգի անցած զորամասերի թիվը դարձավ 16։ Facebook-ում տեսանյութ է հրապարակել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը ծանոթացել է Հայաստանի իրավիճակի վերաբերյալ 2014 թվականին գրված գաղտնի զեկույցին, որի մասին Facebook-յան ուղիղ եթերի ժամանակ օգոստոսին հայտնել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը շեշտել էր, այդ փաստաթղթից պարզ է դառնում, որ երկիրը ինստիտուցիոնալ կաթվածահար վիճակում է։ Նախկին իշխանության ներկայացուցիչները պնդում էին, թե վարչապետի նշած զեկույցը գոյություն չունի։ Էդմոն Մարուկյանն այսօր լուրերի հետ զրույցում հաստատել է, որ ծանոթացել է իր բնորոշմամբ ծավալուն այդ փաստաթղթին։ Ես գրավոր դիմել էի վարչապետին և խնդրել էի հնարություն տալ ծանոթանալու գաղտնի զեկույցին, որը գաղտնի փաստաթուղթ է։ Հիշում եք, որ կային շարքումներ, որ նման փաստաթուղթ գոյություն չունի։ Այսօր ես կառավարության հատուկ մասում ծանոթացել եմ փաստաթղթին, մոտ 2 ժամ կարդացել եմ ամբողջությամբ և կարող եմ պնդել, որ նման փաստաթուղթ կա, և դրանից ավել որևէ բան չեմ կարող ասել։ Իսկ թե ինչի մասին է, ըստեղության վարչապետը մի քանի բան ասել է իր լայվում, և ինձ համար դա բաներ կան նորություն էին, բաներ կան նորություն չէին, մեր անելիքների մասինը, թե ինչա պետք անել Հայաստանը առաջ տանելու համար, և ինչ խնդիրներ ունենք, որը ըստեղության բոլորս էլ գիտենք, այդքան բան։ Վարչապետ ըստեղության պասում էր, որ պետական որևէ համակարգ գոյություն չունի, դրան կազմականված են, դուք փաստաթղթին ծանոթանալուց հետո կիսում եք այդ տեսակետը։ Ես չեմ կարող փաստաթղթի որևէ դրվակ հրապարակել և չեմ կարող։ Իմ տպավորության մասին ես միշտ եմ խոսել, որ Հայաստանը ունի խնդիրներ և համակարգային բարեփոխումների կարիք, և այս ընտրություններից հետո մենք ամենօրյա ռեժիմով խոսում ենք այդ համակարգային բարեփոխումների մասին, այսինքն որտեղ չկա մարմին պետքա ստեղծել, որտեղ կա մարմին, որը ձախողված է, պետքա վերափոխել և վերաիմաստավորել։ Այսա մեր ամենօրվա գործը, ինչով էլ զբաղված ենք։ Արման Բաբաջանյանը հայտարարել է ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցությունից դուրս գալու մասին։ Առաջիկայում կտեղեկացնեմ, նաև արդյոք հրաժարվում եմ պատգամավորի մանդատից, թե քաղաքական ակտիվ գործունեությունը շարունակում եմ անկախ պատգամավորի կարգավիճակում, ասել է նա։ Բաբաջանյանը հայտարարության մեջ անդրադարձել է Հայաստանի քաղաքական կյանքին ու ընդգծել. Թավշյա հեղափոխությունը տակավին ավարտված չէ, և բոլոր նրանք, ովքեր դեռևս հավատում են հեղափոխության արժեքներին, կարող են և պարտավոր են համախմբվել հեղափոխության ընթացքի շարունակության ապահովման գաղափարի շուրջ։ Հեղափոխությունը Հայաստանին տվել է բացառիկ պատմական հնարավորություն, և մենք ուղղակի իրավունք չունենք մսխելու այդ հնարավորությունը։ Սերունդները չեն ների մեզ դրա համար, մեջբերման ավարտը։
Հայտարարությունը տարածել նաև Լուսավոր Հայաստանը, որում ասվում է Լուսավոր Հայաստան խմբակցությունը հարգում է Արման Բաբաջանյանի սկզբունքային դիրքորոշումը եւ ակնկալում է նրանից նույն սկզբունքայնությամբ վերադարձնել Լուսավոր Հայաստան կուսակցության համամասնական ցուցակով ստացած մանդատը։ Սահմանադրական դատարանի անդամների վաղ կենսաթոշակի անցնելու կարգավորումները հստակեցվել են և նախագիծն ուղարկվել է կառավարություն։ Արդարադատության նախարարությունը տեղեկացրել է, որ հանրային քննարկման ընթացքում ստացած առաջարկություններից հետո փաթեթում սահմանվել է, որ օրենքի ուժի մեջ մտնելու պահից երկամսյա ժամկետում, եթե դատարանի անդամը ներկայացնի հրաժարականի դիմում, ապա մինչև իր համար սահմանադրությամբ սահմանված պաշտոնավարման տարիքը կստանա կենսաթոշակ հրաժարականի պահին ստացած դրույքաչափի ու հավելավճարի չափով։ Լրամշակված տարբեր Ակից համվել է սահմանադրական դատարանի դատավորի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու դեպքում նրա լիազորության կասեցման պահանջը։ Քրեակատարողական հիմնարկներից մի քանիսում երեք արձանագրվել են անհնազանդության դրսևորումներ, որոնք արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության ձեռնարկած օպերատիվ գործողության շնորհիվ դադարեցվել են, հայտնել է արդարադատության նախարարը։ Ներկայում վիճակը գտնվում է նախարարության վերահսկողության ներքո, անհնազանդություններ չկան, հնարավոր զարգացումների դեպքում իմ լիազորության շրջանակում կձեռնարկվեն վիճակից բխող գործողություններ, գրել է Ռուստամ Բադասյանը։ Քրեակատարողական հիմնարկներում և մարմիններում հասարակական վերահսկողություն իրականացնող դիտորդների խումբը տեղյակ է, որ եղել են անհնազանդության փորձեր իրավիճակը խմբի գործունեության և աշխատանքների առանցքում է, լուրերին հայտնել է դիտորդների խմբի ղեկավար Հասմիկ Հարությունյանը։ Նաև հավելել, որ քրեական ենթամշակույթի հետ կապված օրենքն ու դրա հետ կապված զարգացումները ևս խմբի ուշադրության կենտրոնում են։ Առանձնապես խոշոր չափի վատնում կազմակերպելու համար մեղադրվող պետեկամուտների կոմիտեի նախկին նախագահ Գագիկ Խաչատրյանը տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն, հայտնել է քրեակատարողական ծառայության հանրային կապերի բաժնի պետը։ Հարցին արդյոք վատթարացել է Խաչատրյանի առողջությունը, Նոնա Նավիկյանն ասել է, որ պարզապես հերթական հետազոտումն է անցնում։ Գագիկ Խաչատրյանի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդությունը ներկայացրել էր ազգային անվտանգության ծառայությունը։ Սեփական դիմումի համաձայն աշխատանքից ազատվել է քնչական կոմիտեի նախագահի տեղակալ Սամվել Ավետիսյանը։ Արդյոք այս հրաժարականը կապված է Ամուլսարի քրեական գործի հետ, պարզ չէ։ Նշեմ, որ Ամուլսարի գործով քնչական խմբի ղեկավար Յուրա Իվանյանի նկատմամբ նշանակվել է ծառայողական քննություն։ Իջևանի քաղաքապետ Վարդան Ղալումյանը հրաժարականի դիմում է ներկայացրել, տեղեկությունը լուրերի հետ զրույցում հաստատել է Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը։ Հիշեցնենք, Իջևանի քաղաքապետի նկատմամբ քրեական գործ է հարուցվել պաշտոնական դիրքը չարաշահելու հիմքով։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրությունը չհեռանալու մասին։ Վերջերս կառավարությունը հավանություն տվեց Գյումրիում ազատ տնտեսական գոտի ստեղծելու Եվրասիական տնտեսական պարկի առաջարկած ծրագրին։ Ազատ տնտեսական գոտին կզբաղեցնի 319 հեկտար տարածք, կկառուցվի 5 փուլով, ապահովելով մինչև 13,000 աշխատատեղ։ Առաջին փուլում ներդրումների ծավալը կլինի մոտ $100 միլիոն։ Գյումրին ունի օդանավակայան, երկաթուղի, ազատ հողատարածքներ ու աշխատողների խնդիր։ Այս հանգամանքների առկայությունը տարի ու կես առաջ շարժեցին Իսրայելական առևտրային պալատի բիզնես հետաքրքրությունը։ 2018-ի փետրվարին Գյումրիում փոխմբռնման հուշագիր ստորագրեցին Գյումրիի քաղաքապետն ու Logistic STZ ընկերության տնօրեն Հայկ Մաղաքյանը։ Բիզնես ծրագիրը կազմեցին, Գյումրիում ուսումնասիրեցին հողային տարածքներն ու ներկայացրին կառավարության քննարկմանը 2019-ի օգոստոսի 29-ի նիստին։ Կառավարությունը հավանություն տվեց Գյումրիում ազատ տնտեսական գոտի ստեղծելու Եվրասիական տնտեսական պարկի առաջարկած ծրագրին։ Դեմ չկա, որոշումն ընդունված է։ Գյումրիի քաղաքապետը ներկայացնում է տարածքները, որտեղ նախատեսվում է ստեղծել ազատ տնտեսական գոտին։ Գյումրիից Մարմաշեն տեղակայված հողատարածքում, որտեղ երկրաշարժից հետո կառուցապատում սկսվեց ու այդպես էլ մինչ օրս կիսատ մնաց, շատ տեղերում վերացվելով աղբավայրի։ Սկզբից որ առաջարկեցին, ասենք երևի թե հեքիաթ թվաց է, հնարավոր է նման բան, որ լինի այդպիսի խոշոր ներդրում և լինի այդքան աշխատատեղեր։ 319 հեկտար տարածք, ինչը 5 փուլով կառուցվելու է, ապահովելով մինչև 13,000 աշխատատեղ ներդրումների աճող հոսք։ Առաջին փուլում ներդրումների մոտավոր մեծությունը պետք է լինի մինչև $100 միլիոն, որից մոտ 10%-ը կլինեն կազմակերպիչի կամ հենց Եվրասիական լոգիստիկ պարկ ընկերության ներդրումները, հիմնականում ուղղված ազատ տնտեսական գոտու ենթակառուցվածքների
ձևավորման կառուցման վրա։ Մտավախություն կար, որ միգուցե կրկնվի մեղրի ազատ տնտեսական գոտու պատմությունը եւ նախատեսված տարածքները վաճառվեն մեկ այլ սեփականատիրոջ, որից հետ գնել էր լուրջ խոչընդոտ կհանդիսանա ծրագրի ընթացքին։ Սամվել Բալասանյանն էլ հերքում է, այդպիսի բան Գյումրիում չի լինի։ Մարզում ազատ տնտեսական գոտի ունենալը իր 20 տարվա երազանքն է։ Ամեն հարցով կաջակցեն, ճանապարհ կկառուցեն։ Մենք պարտավորվել ենք 14 կիլոմետր ճանապարհով ուղղակի հասնեն համապատասխան ուրեմն կազմակերպություններ օտանավակայան։ Դա հնարավորություն կդա եւ աշխատատեղերի ստեղծման եւ օտանավակայանի ակտիվացման զարգացման տենդենց ունեն ավիաբեռնափոխադրումների վրա հիմնված արտադրությունները եւ առևտուրը, մասնավորապես էլեկտրոնային առևտրի կազմակերպությունների գործունեությունն է շատ մեծ թափով զարգանում ներկայումս։ Նախատեսվում է նախ 30 հեկտար տարածքի շինարարական աղբը մաքրել ու կառուցել Եվրասիական լոգիստիկ պարկ ազատ տնտեսական գոտու պահեստները, որտեղ կբերվեն, փաթեթավորվեն եւ ԵԱՏՄ գործակցության երկրներ կառակվեն էլեկտրոնային վաճառքով պահանջված տեխնիկան։ Գյուղատնտեսական ոլորտի ակտիվացման եւ արտահանման համար էլ մեծ ծրագրեր կան։ Հայկ Մաղաքյանն ասում է, հեղափոխությունից հետո միջազգային ասպարեզում Հայաստանի վարկանիշը կօգնի գործակցության եզրեր գտնել աշխարհի հզոր ընկերությունների հետ։ Ներդրումները խթանելուն կ նպաստի նաև Իսրայել-Հայաստան առևտրային պալատը, ինչն Իսրայելում հաջողված փորձ ունի։ Աննա Մարտիկյան, Մարտին Գևորգյան, Լուրեր։ Պետական եկամուտների կոմիտեի նախագահը աշխատանքային հերթականայցն է կատարել Գյումրի, հետևել ավտոմաքսատան շինարարության ընթացքին։ Դավիթ Անանյանը հանձնարարել է ապահովել շինարարության շարունակականությունն ու բարձր որակը։ Նաև վերահաստատել է մաքսատան բացման օրը չի հետաձգվի։ Եկանք, դիմեցինք, ընդունեցինք։ Մեկ աշխատանք է։ Մոտ 1 ամիս է 160 վարպետ Գյումրիում ներգրաված են նոր ավտոմաքսատան շինարարությունում։ Կառուցապատողն ուժերը կենտրոնացրել է նախագծի հենց այս հատվածի վրա, քանի որ ՊԵԿ-ը խնդիր է դրել օր առաջ շահագործման պատրաստել մեքենամաքսազերծողներին սպասարկող համալիրը։ Կոմիտեի նախագահը պարբերաբար այցելում ստուգում է գործը խոստացած ժամկետում հասցնելու են թե ոչ։ Տեմպերը այդքան էլ չեն գոհացնում։ Բազացի նշանակում, որ առելի գործ չի կատարվել։ Ընթացքում դրա անհրաժեշտությունն առաջանա, մենք նույնիսկ կանցնենք 24 ժամի աշխատանքային ռեժիմի։ Նաև գիշերն աշխատելու դեպքում բանվորների թիվը կհասնի 350-ի եւ ավտոմաքսատան հետ կսկսեն արտահանող ներմուծող բիզնեսին սպասարկող հատվածի շինարարությունը եւս։ Սենվիչային նախագիծ է, պետք է որ արագ ստացվի։ Դժվարը հիմքը դնելու այս փուլն է։ Գնում է ամրանավորման աշխատանքները, բետոնացման աշխատանքները, որից հետո պետք է մետաղական կոնստրուկցիաներով հավաքվի եւ սենդվիչներով ծածկում։ Եվս 5 շաբաթ ու բետոնե այս հատակի վրա պատրաստ կլինի նոր ավտոմաքսատան տնտեսական վարչական շենքը։ Մեքենաներմուծողին կառույցը սպասարկելու է մեկ պատուհանի սկզբունքով։ Տեղում ՊԿ տրանսպորտային միջոցը մաքսազերծելու է, ոստիկանությունը միանգամից հաշվառի ու պետհամարանիշտ է։ Նորագավիթի մեծ հերթերից մարդկանց կփրկեն հայտարարված ժամկետում։ Դավիթ Անանյանը վստահեցնում է, շահագործումը չեն ուշացնի։ Հոկտեմբերի 11 եկեք ֆիքսենք օկտեմբերի 11-ը որպես բացում։ Ներկրվող մեքենաների մեծ հոսքը հաշվի առնելով պեդեկամուտներում կանխատեսել են։ Գյումրու կենտրոնը բացվի, առաջին իսկ օրերին կմաքսազերծեն օրը 800-ից 1000 ավտո։ Հերմինե Բաղդասարյան, Լուրեր։ Այս տարվա առաջին կիսամյակում 20%-ով աճել են օտարերկրյա ուղղակի ներդրումները։ Եթե 2018 թվականի առաջին կիսամյակում օտարերկրյա ուղղակի ներդրումները կազմել են 126 միլիարդ դրամ, այս տարվա նույն ժամանակահատվածում հասել են 150 152 միլիարդի։ Հայաստանը շարունակում է մնալ առաջատարը ԵԱՏՄ-ում տնտեսական աճի մակարդակով։ 2019 թվականի առաջին կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ ԵԱՏՄ անդամ երկրներում համախառն ներքին արդյունքն աճել է 1%-ով։ Միության երկրների շարքում ամենաբարձր տնտեսական աճը ինչպես նախորդ, այնպես էլ ընթացիկ տարում գրանցվել է Հայաստանը 6.8%, այնուհետև Ղրղստանը 6.4%։ 100 հազարավոր ընթերցողներ ունեցող ֆրանսիական Ֆիգարո հեղինակավոր օրաթերթն անդրադարձել է Հայաստանին, ներկայացնելով հետհեղափոխական շրջանում տնտեսական ձեռքբերումները։ Հոդվածագիրը չի մոռացել մատնանշել, որ Ֆրանսիայի նախկին վարչապետ Դոմինիկ Դը Վիլպենը նշանակվել է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի տնօրենների խորհրդի անդամ։
Հայաստան տնտեսական հեղափոխության առաջին նշանները գլխագրով հոդված է հրապարակել օրական 300 հազարից ավելի տպականակով լույս տեսնող Ֆիգարո օրաթերթը, որտեղ ներկայացրել է Լֆոնի գնահատականը, որ եթե երկրի նոր կառավարության բարեփոխումներն ամբողջ ծավալով ներդրվեն, ապա կապահովեն 7%-ից ավելի տնտեսական աճ։ Վկայակոչել է նաև ֆինանսական Մոդիս գործակալության վարկանիշային աղյուսակը, որը Հայաստանի դիրքը 1 ցուցանիշով բարձրացրել է, գնահատելով որպես ավելի քիչ ռիսկայնության պարտապանի։ Թերթը գրել է նաև, որ Հայաստանը մեծապես կախված է իր գործընկեր Ռուսաստանից, նաև նշել, որ տնտեսությունը խնդիրներ ունի, գործազրկության մակարդակը երիտասարդների շրջանում 30%-ից ավելի է։ Ֆիգարոն մեջ բերել է նաև Հանրապետական կուսակցության անդամ Էդուարդ Շարմազանովի խոսքը։ Վարչապետ Փաշինյանը չի իրականացրել ոչ մի բարեփոխում։ Արժույթի միջազգային հիմնադրամի նախորդ տարվա գրանցած 6% տնտեսական աճը պետք է ընթացիկ տարում նվազի մինչև 4%-ի։ Թերթը նշել է նաև գործարանների միության նախագահի խոսքերը, թե պետությունը պայքարում է մենաշնորի դեմ։ Պետությունն այլևս չի միջամտում բիզնեսին, կոռուպցիան այլևս անընդհատ բնույթ չի կրում, ստվերային տնտեսությունը կրճատվում է, իսկ աշխատաշուկան գալիս է օրինական դաշտ։ Հոդվածագիրը տեղեկացրել է նաև, որ Ֆրանսիայի նախկին վարչապետ Դոմինիկ դ Վիլպենը նշանակվել է Հայաստանի պետական հետաքրքրությունների ֆոնդի տնօրենների խորհրդի անդամ։ Հասմիկ Արաքելյան, Լուրեր։ Եվրամիության անդամ երկրներից հետ են ուղարկում նախկինում քաղաքական ապաստան հայցած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, քանի որ Հայաստանն արդեն ապահով երկրների շարքում է, չկան մարդու իրավունքների զանգվածային խախտումներ։ 2014 թվականից ուժի մեջ մտած Հայաստան Եվրամիության հետ ընդունման համաձայնագրով մեր երկիրը պարտավոր է ընդունել իր այն քաղաքացիներին, որոնք խախտել են Եվրամիության երկրներ մուտքի կամ բնակության պայմանները։ Հայրենիք վերադարձողները երբեմն ունենում են պետության աջակցության կարիքը, ինչ է արվում նրանց ընդունել և ինտեգրելու համար։ Միգրացիոն ծառայությունում բացվել է վերադարձ և վերաինտեգրում բաժինը։ Համբուրգից Երևան չարտարային չվերթով 40-ից ավելի ընտանիք հարկադիր վերադառնում է Հայաստան։ Այս տարի արդեն երկրորդ անգամ են Եվրոպայից արտաքսվածները ժամանում հայրենիք։ Զգացմունքային են, հուզված, հիմնականում հրաժարվում են խոսել Գերմանիայից ապաստան հայցելու և Հայաստանի քաղաքացիությունից հրաժարվելու պատճառների մասին։ Ես չեմ ուզում ոչ մի բան խոսել։ Ուղղակի ասեք, ինչքան ժամանակ եք ապրում և ինչ հիմնավորում եք հոգնածային խնդիր եմ ունեցել։ Մեր կամքին հակառակ որ չէր կարելի մեզ թռնել, ուղարկել են։ Ներեցեք, չեմ կարավատեմ։ Ծանոցումներ չեք ստացել, օրենքով 3 անգամ պետք է ծանոցումներ ստանայիք դուք։ Ստացի։ Գուցե չեք հետ։ Մի անգամ ենք ստացել։ Իրենց զգուշացվել է, կարող է դա ընկալված լինի մի շարք փաստաթղթերի ֆոնի վրա եւ հատուկ ուշադրություն դարձրած չլինեն։ Զվարթնոց օդանավակայանում հրաժարվում են խոսել նույնիսկ ժամանողների հարազատները։ ԱՄՆ վերադարձող մնում է պետության հոգացության տակ, մեր միգրացիոն ծառայությունից ասում են Եվրոպան միգրանտների քաղաքականությունը խստացրել է։ Հիմա միգրացիոն ծառայության վերադարձի եւ վերաինտեգրման բաժնում 1 պատուհան սկզբունքով ամեն օր ընդունում են վերադարձողներին եւ օգնում նրանց։ Այս կառույցի Գերմանիայի մասնաճյուղում էլ 3 խորհրդատու հարկադիր վերադարձողներին ֆինանսավորում օգնում հետ է ուղարկում։ Պարզապես խնդիրն այն է, որ մինչև դա հաստատվում է, մի քանի ամիս այդ թղթաբանության եւ ոչ պրոցեսի համար պահանջվում է։ Մենք փորձելու ենք այդ մի քանի ամիսը լրացնել։ Դա կարող է լինել 1 ամիս, կարող է լինել 3 ամիս, բայց փորձելու ենք այնպես անել, որ առաջին օգնությունը պատշաճ ձևով մատուցվի վերադարձողներին։ Գերմանացի գործընկերների հետ նաեւ պայմանավորվել են, որ մարդկանց բոլոր փաստաթղթերը հավաքեն, գտնեն, տեղեկացնեն նաեւ ընտանիքներին, որ օդանավակայանում դիմավորողներ ունենան։ Պայմանավորվել ենք, որ իրենք բոլոր փաստաթղթերը պատրաստի կցում եւ ուղարկում են վերադարձողին, որպեսզի դրա վրա էլ ավելորդ ժամանակ չծախսվի։ Մենք այդ փաստաթղթերով փոխանակվում ենք գերմանական իշխանությունների հետ, իրենք հաստատում են անձի ինքնությունը եւ արդեն ICMPD, այսինքն միգրացիոն քաղաքականության մշակման միջազգային կենտրոնի գլխամասային գրասենյակից այդ հաստատումը արվում է, աջակցության տեսակն է հաստատվում։ Գերմանիայի միգրացիոն ծառայության դիմելիս մարդիկ ստանում են բուժ զննում, 6 ամսով մինչև 150 000 դրամի չափով բնակվարձի փոխհատուցում, բիզնես սկսելու օգնություն եւ վերապատրաստում։ Հայկական կողմից ասում են, Եվրոպան միևնույնն է սկսել է միգրանտներին հետ ուղարկելու խիստ եւ հետեւողական փուլը, ավելի լավ է մարդիկ ինքնակամ դիմեն եւ իրենց աջակցությամբ վերադառնան հարկադիր, նույնիսկ բուժման համար մեկնածները։ Եթե բժիշկները հավաստիացնում են եւ հիաշխավորում են, որ անձի կյանքին վտանգ չի սպառնում մինչև Հայաստան հասնելը, ապա իրենց վերադարձը հաստատվում է։ Այսինքն ոչ միայն բուժումը չի սկսվում եւ ավարտվում կամ կիսատը մնում։ Եկանք չերով հանին վերին։ Դուրը տենց ուրախ ձևով ծծել են, մտել են, հա, մեկի քնած են, գամ երկուսին։ Չգիտեմ, ինձ բուժումը երևի
չեմ պատկերացնում, ասել որ լիովին ենք բուժվում, այս իմ ապագան պատկերացնում եմ Հայաստանում լավ։ Այժմ հետ են ուղարկում նաև նախկինում քաղաքական ապաստան հայցած քաղաքացիներին, քանի որ Հայաստանն արդեն ապահով երկրների շարքում է, չկան մարդու իրավունքների զանգվածային խախտումներ։ Կարգավիճակը 3 տարին մեկ վերանայվում է, այդ մասին փախստականը կարող է ոչ էլ իմանալ։ Վերանայվում է եւ ոչ մեկ ասում երկացվում է թե ոչ։ Հիմա շատ հաճախ կարգավիճակը հետ է վերցվում, որովհետեւ մեր երկրում այլևս չկան այս բառնալիքները, որոնք եղել են նախկինում։ Եվ վիճակագրությունից Եվրամիության եւ ԵԱՏՄ երկրներից այս տարի ստացվել է մոտ 500 readmission, հայց 1000 հոգու մասին։ Միգրացիոն ծառայությունը հաստատել է 792-ի հայաստանի քաղաքացիությունը եւ նրանք ենթակա են հարկադիր վերադարձի։ Readmission-ի ենթակա մեր ամենաշատ քաղաքացիները Գերմանիայում են, ապա Ֆրանսիայում, հետո Շվեդիայում։ Ի դեպ, գերմանացի գործընկերները նաեւ հաշվարկել են ամենապաստան հայցողի միայն փաստաթղթերն ուսումնասիրելու համար միջինում 14000 եվրո է ծախսվում։ Հենց դրա համար ինքնակամ գումար են տալիս, որ միգրանտները դառնան իրենց երկրներ։ Լիլիթ Հարությունյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։ Միջազգային նորություններին անդրադառնանք, Ադրբեջանի, Ղազախստանի, Ղրղստանի եւ Թուրքիայի ազգային հետախուզական ծառայություններն այսօր հավաքել են Բաքվում անցկացնելու թուրքալեզու երկրների հատուկ ծառայությունների խորհրդաժողովը։ Նախագահ Իլհամ Ալիևը վստահեցրել է, որ այս երկրների հետախուզական ծառայությունների համատեղ աշխատանքն ուղղված է տարածաշրջանի անվտանգության ապահովմանը, ահաբեկության ու անջատականության դեմ պայքարին եւ ապօրինի ներգաղթի կրճատմանը։ Խորհրդաժողովը հիմնադրվել է 1998 թվականին Ստամբուլում։ Միջազգային նորությունները համառոտ տեսաշարում։ 95 տարեկանում մահացել է Զիմբաբվեի հիմնադիր հայր համարվող նախկին նախագահ Ռոբերտ Մուգաբեն։ 37 տարի պաշտոնավարելուց հետո նա 2017-ին համաձայնել էր լքել աթոռը պայմանով, որ իր նկատմամբ քրեական հետապնդում չեն սկսի։ Նրան տրվեց անձեռն մխելիություն։ Նախկին նախագահին մեղադրում էին մարդու իրավունքների ոտնահարման և կոռուպցիայի համար և բռնապետ համարում։ Բրիտանացի ընդդիմադիրները դեմքը վարկեցին խորհրդարանի արտահերտ ընտրություն անցկացնելու վարչապետի պահանջին։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը հայտարարել էր, որ խորհրդարանի արտահերտ ընտրությունը միակ ելքն է Բրեքզիթի հարցը լուծելու համար։ Նա մտավախություն ունի, որ ընդդիմադիր մեծամասնություն ունեցող ստորին պալատը նորից կհետաձգի Եվրամիությունը լքելու գործընթացը։ Անցած գիշեր անհայտանցինք էլեկտրաշոկով հարձակվել են Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Էլլա Պանֆիլովայի վրա։ Հանցագործը եղել է դիմակավորված, տուն է ներխուժել պատշգամբից, մի քանի անգամ հարվածել տանտիրուհուն և փախել։ Հարուցվել է քրեական գործ ավազակային հարձակման հատկանիշներով։ Ռուսաստանը պետք է Բելարուսի համար մեծ եղբայր լինի, այլ ոչ թե ենթարկեցնի նրան, հայտարարել է Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն։ Նախագահը նշել է, որ երկու երկրի քաղաքացիները մեկ ազգի ներկայացուցիչներ են, հետևաբար Բելարուսները երբեք չեն դավաճանի եղբայրական ռուս ժողովրդին։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Մարկ Էսպերը ակնարկել է, թե Իրանը դանդաղ, բայց առաջ է շարժվում Ամերիկայի հետ նոր բանակցություն սկսելու ուղղությամբ։ Պենտագոնի ղեկավարի հայտարարությունը, սակայն, հակասում է Իրանի արտգործնախարար Մոհամմադ Ջավադ Զարիֆի հայտարարությանը, ըստ որի Թեհրանը Վաշինգտոնի պատժամիջոցներին պատասխանելու է ուրանի հարստացմամբ։ Սոնա Աղբալյան, Լուրեր։ Վերադառնանք Հայաստան, վերջին խոշոր հրդեհներից հետո քաղաքաշինության պետական կոմիտեն սկսել է վերանայել շենք շինությունների անվտանգության նորմերն ու դրանց վերահսկման մեխանիզմները։ Վահագն Վերմիշյանը նշել է, այսօր գործող նորմերն էլ բավարար են, սակայն դրանց հետևելն ու պահպանելը խնդրահարույց է։ Մալաթիա մոլում բռնկված խոշոր հրդեհից հետո արտակարգ իրավիճակների նախարարության հակահրդեհային վարչությունն ուսումնասիրություններն ավարտել է։ Գործը փոխանցվել է դատախազություն։ Իրավապահները կպարզեն, հրդեհն առաջացել էր դիտավորությամբ, թե պատահականությամբ, բայց արդեն այսօր քաղաքաշինության պետական կոմիտեից հայտնում են, որոշ անվտանգության նորմեր շենքում չեն պահպանվել։ Շենքը չհանձնված շահագործման արդեն շահագործում է, դա արդեն շատ կոպիտ խախտում է։ Չկար այնտեղ հակահրդեհային սպրինկերային սիստեմ, ջրի համապատասխան պաշար, որը անհրաժեշտ էր հրդեհը անցնելու համար։ Հիմա այդ նորմանների վերանայման և վերահսկողության խնդրի շուրջ մենք բավականին լուրջ աշխատանք ենք տալու։ Վեգայում նաև Դյունիք սառնարանային տնտեսությունում բռնկված խոշոր հրդեհներից հետո կոմիտեն սկսել է վերանայել քաղաքաշինական անվտանգության նորմերը։ Ներքին քննարկումները կավարտվեն մեկ ամսվա ընթացքում, կներկայացնեն վերամշակված տարբերակ։ Ասում են, հատուկ ուշադրություն են դարձնելու վերահսկողական գործիքակազմին։ Գրիգոր Հարությունյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Մեղրիի ճանապարհների շինարարության և շահագործման ընկերությունը տեղեկացրել է, որ սեպտեմբերի 6-ից մինչև նոյեմբերի 15-ը շինարարական աշխատանքներով պայմանավորված Մեղրի-Քաջարան հատվածը փակ կլինի բեռնատար մեքենաների անցուդարձի համար։ Երթևեկությունը կկազմակերպվի այլ ընտրանքային Կապան-Ծավ-Շվանիձոր Մեղրի ճանապարհով։
Երևանն աշխարհի մշակութային քարտեզում գրանցվել է նաև Երևանյան հեռանկարներ փառատոնի շնորհիվ։ 20 տարի շարունակ փառատոնը Հայաստանը բերում աշխարհահռչակ երաժիշտների։ Նունե Ալեքսանյանն է ներկայացնում, թե ինչ անակնկալներ են սպասվում 20-ամյակի հոբելյանական համերգաշրջանում։ 20 տարի առաջ աշնանը սկսվեց Երևանյան հեռանկարներ փառատոնի պատմությունը, որն այն ժամանակ դեռ կրում էր 21-ի հեռանկարներ անունը։ Ընդամենը 2 տասնամյակ եւ փառատոնը կարողացավ Երևանը որպես մշակութային մայրաքաղաք գրանցել աշխարհի երաժշտական քարտեզում, ամենակայացած ու հեղինակավոր փառատոնների շարքում։ Հայտնի փառատոն, ինչպես ասենք, Վերբերի փառատոնն է, Էդինբուրգի փառատոնը, Լյուցերնը, Պրոմսը Լոնդոնում եւ Երևանյան հեռանկարները Երևանում։ Եվ դրանք նույն մեգա աստղերն են, դասական երաժշտության աստղերն են, որոնք ելույթ են ունենում այդ բեմերում։ Նրանք ուրիշ բեմերում չեն ելույթ ունենում, դա իրանց ընդունված կարգն է։ Եվ անհավանական է, որ 20 տարիների ընթացքում այդ նշած ձողը երբևիցե չիջեցվեց։ 20 տարի շարունակ փառատոնը պահպանելով հավատարմություններ առաքելությանը Երևանում երաժշտական նոր միջավայր ստեղծեց եւ հյուրընկալեց երաժշտական աշխարհի հսկաներին, վիրտուոզ մենակատարների ու նվագախմբերի փայլուն ընկերախմբի։ Տասնյակ եւ հարյուրավոր դռներ բացվեցին համագործակցության հայ երաժիշտների համար։ Մեր կոմպոզիտորները ստացան բազմաթիվ պատվերներ, կատարվեցին դրսում, մեր երիտասարդները ունեցան միջազգային վերելքի նոր հնարավորություններ։ Կարծում եմ, որ փառատոնը մաքսիմալ ձևով կատարեց իր առաքելությունը, այն է միջավայր ստեղծել, այն է դռներ բացել, համագործակցության հնարավորություն ստեղծել, որի մասին անգամ երազել չէին կարող։ Հոբելյանական համերգաշրջանը փառատոնը սկսեց գարնանը, երբ Երևանում իր լուկբեք ծրագրով հանդես եկավ բրիտանական հնգակի գրեմիակիր The Sphinx-ը, ապա ամերիկյան Պարկեր Քարյակը եւ վիրտուոզ դաշնակահար Իվո Պոգորելիչը։ Երևանյան հեռանկարների առեղծվածներից է, ամենափոքր բյուջեով ամենահնչեղ անունները բերել Երևան։ Ասեմ, որ ամենափոքր աշխարհի փառատոների ամենափոքր բյուջեն ունի, ամենամեծ անունների կողքին է, բայց ամենափոքր բյուջեն ունի։ Հոբելյանական համերգաշրջանում փառատոնը դեռ շատ անակնկալներ ունի։ Հոկտեմբերի 1-ին Մայստրո Մանսուրյանի եւ Կոմիտասի հատուկ համերգային ծրագրով Երևանում հանդես կգան Գրեմիի մրցանակակիր Ալտահար Քիմ Քաշքաշյանն ու Ռոբին Շոլկովսկին, ապա նաեւ Բախի եւ Մոցարտի լավագույն մեկնաբան Անդրաս Շիֆը եւ վերջապես լեգենդար Պինկաս Ցուկերմանը, որը 21 անգամ նոմինացվել է Գրեմի եւ այն նվաճել 2 անգամ։ Իսկ հոբելյանական գալա համերգը տեղի կունենա հոկտեմբերի 8-ին։ Նունե Ալեքսանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։ Մարզական նորությունները ներկայացնում է իմ գործընկեր Երվանդ Հակոբյանը, խնդրեմ Երվանդ։ Շնորհակալ եմ Անին։ Բուլղարիայի մայրաքաղաք Սոֆիայում ընթացող բռնցքամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնության հերթական մրցումային օրը Հայաստանի ներկայացուցիչներից հաղթանակ են տարել եւ 4-րդ եզրափակիչ դուրս եկել 49 կիլոգրամ քաշային Ռուդոլֆ Կարբոյանն ու 52 կիլոգրամ քաշային Արթուր Ղազարյանը։ Եվրոպայի երիտասարդական առաջնությունում պայքարը շարունակում է Հայաստանի 7 բռնցքամարտիկ։ ՀՖՖ հավաքական թիմերի բաժնի առաջատար մասնագետ Քնարիկ Աբելյանը նշանակվել է սեպտեմբերի 9-ից 17-ը Լիտվայում կայանալիք Եվրոպայի միջև 17 տարեկաների առաջնության որակավորման փուլի մրցաշարի UEFA-ի պատվիրակ։ ՀՖՖ տեսուչ Գևոր Քովանիսյանը նշանակվել է Եվրոպայի միջև 21 տարեկաների առաջնության ընտրական փուլի Ֆինլանդիա-Հյուսիսային Իռլանդիա հանդիպման տեսուչ։ Բացի այդ, Եվրոպայի միջև 21 տարեկաների առաջնության որակավորման փուլի Ղազախստան-Իսրայել հանդիպումը կսպասարկեն հայ մրցավարները Զավեն Հովանեսյանի գլխավորությամբ։ Երևան ֆուտբոլային ակումբը հայտնել է թիմի գլխավոր մարզիչ Նեբոյշա Պետրովիչի հեռանալու մասին։ Մասնագետն ու ակումբը երկկողմ համաձայնությամբ խզել են պայմանագիրը։ Ակումբը շնորհակալություն է հայտնել սերբ մասնագետին ու հաջողություն մաղթել հետագա կարիերայում։ Նոր գլխավոր մարզիչ անունը հայտնի կդառնա մոտ օրերս։ Բարձրագույն խմբի առաջնության 5-րդ տուրից հետո Երևանը միավոր չի վաստակել։ Այսօր մեկնարկել է Հայաստանի Կավատի խաղարկությունը։ Նախնական փուլում տեղի է ունեցել 3 հանդիպում։ Տորպեդոն 3-0 հաշվով հաղթել է Մասիսին, Վեստ Արմենիան 7-1 հաշվով առավելության է ասել Անիի նկատմամբ, իսկ Վանը 6 անպատասխան գնդակ է ուղարկել Արագացի դարպասը։ Մարզական լրացուցիչ առանձնացրել էինք այսքանը, Անի։ Շնորհակալություն Երվանդ։ Այսքանը այս ժամի համար, կհանդիպենք լուրերի գլխավոր թողարկմանը ժամը 21-ին մինչ այդ ժամը։ Առայժմ։